Սիրոտոներից մինչև մարտի 8-ը։ Գիծյան համակարգում ստացեք լրացուցիչ 8% զեղչ սալիկների ամբողջ տեսականու համար։ Ծագովարչապետ, նախարարներ, պատվիրակներ, շատ ուրախ եմ, որ մենք ձեզ հյուրընկալում ենք այստեղ Վրաստանում Միջկառավարական տնտեսական հանձնաժողովի 15-րդ նիստին։ Ես այս նիստը համանախագահողն եմ։ Մենք բարեկամական կապեր ունենք մեր երկրների միջև, դա եմ ուզում ընդգծել եւ այս բարեկամական ավանդական կապերը ռազմավարական հարաբերությունների հիմքն են մեր երկու երկրների միջև եւ ինչ խոսք համագործակցությունն այս մակարդակը թույլ է տալիս ապագայում մեծ հաջողության հասնել միասին ուժեղացնել մեր երկրները մեր համագործակցությունը իսկապես ավելացնել մենք պետք է համոզվենք որ այս համագործակցությունը ամրապնդվում է մենք շատ ուրախ ենք որ մեր երկրների միջև տարբեր բազմավոլորտ համագործակցություն ունենք համագործակցություն, որը մեր գործընկերության խորացմանն է նվիրված Հայաստանը կայուն կերպով առաջին տասնյակում է մեր արտաքին առևտրաշրջանառության գործընկերների նաև այցելուների իմաստով առաջին տասնյակում է, իսկ առևտրաշրջանառությամբ առաջին եռյակում։ Մենք սերտ համագործակցություն ունենք կրթության, մշակույթի, ժողովուրդների միջև կապերի բնագավառներում, ռազմավարական հարաբերությունների ոլորտում եւ սրա հիման վրա մենք մեծ ներուժ ունենք բոլոր ուղղություններով։ Դեպի ավելի խորացնենք։ Միևնույն ժամանակ շատ կարևոր է, որ մենք պահպանենք խաղաղությունը տարածաշրջանում եւ մենք շատ ուրախ ենք, որ ձևավորված վերջին ամիսների միտումները մեր տարածաշրջանում այնքան կարևոր եղան եւ կարևոր եղավ պատմական համաձայնագիրը, որը դուք եւ Ադրբեջանը ստորագրեցիք։ Այս ամենը իհարկե շատ լավ հիմքեր է ընձեռում մեր տարածաշրջանի մասին ավելի լավ հոգ տանելու համար։ Մենք պետք է համոզվենք, որ մեզնից կախված ամեն ինչ կանենք, որպեսզի զարգացնենք մեր տարածաշրջանը։ Այս ձևաչափը խիստ կարևոր է, որպեսզի քննարկենք մեր երկկողմ հարաբերությունները այսօր տարբեր ոլորտներում, տարբեր հատվածներում, տարբեր ուղղություններ են քննարկելու, մենք մեր փորձով կփոխանակվենք տվյալներով, տեղեկություններով։ Այս ձևաչափը, այս հանդիպումը, այս հանձնաժողովը ել ավելի կխորացնեն մեր կապերը եւ վերջում մեկ բան էլ ձեզ հետ պարոն վարչապետ, անձնապես ձեզ շնորհակալ եմ մեր երկկողմ հարաբերությունների զարգացման ուղղությամբ ձեր ներդրման համար, որը շատ արժեքավոր է եւ մենք այն շատ բարձր ենք գնահատում, շատ շնորհակալություն։ Շնորհակալ եմ մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել այսօրվա նիստի բարձր մակարդակով կազմակերպելու եւ հյուրընկալության եւ ջերմության եւ գնահատանքի խոսքերի համար նույնը ես պիտի ասեմ ձեզ եւ երեք արդեն այսօր էլ այդ առիթ ունեցել ենք խոսելու եւ քննարկելու նախ եւ առաջ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացում ձեր ցուցաբերած շարունակական աջակցության համար եւ նաեւ մենք հիմա տեսնում ենք եւ զգում ենք Վրաստանի աջակցությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկկողմ առևտրի եւ տնտեսական կապերի զարգացման ճանապարհի եւ ավելին ասեմ անկախությունից ի վեր Ադրբեջանի տարածքով Հայաստան գնացք չէր մտել, բայց հիմա Ադրբեջանով, բայց Վրաստանով գնացքներ են գալիս Հայաստան եւ նաեւ հույս ունենք առաջիկայում նաեւ Հայաստանից արտահանումներ կիրականացվեն գնացքով, երկաթուղով եւ իհարկե այս գործում անգնահատելի է ձեր աջակցությունը բայց նաեւ ես կարծում եմ, որ մենք պետք է ավելի մեծ ուշադրություն դարձնենք այն մեծ հնարավորությունների վրա, որ բացում է մեր տարածաշրջանի համար
Իհարկե հիմա միջազգային իրավիճակը շատ բարդ է եւ մեծ առումով տարածաշրջանային իրավիճակն է շատ բարդ եւ բայց մյուս կողմից մենք հույս ունենք եւ համոզված ենք, որ ամեն դեպքում ռազմավարական առումով տարածաշրջանային ընկալումը շատ կարևոր է եւ մենք պետք է մեր ռազմավարությունները կառուցենք, իհարկե յուրաքանչյուրս մեր օրակարգ ունենալով, բայց ակնհայտորեն տարածաշրջանային ընկալումը հնարավորությունների, մարտահրավերների, ռիսկերի շատ կարևոր է։ Եվ 2021 թվականին մեր կառավարության ծրագրում ի հայտ եկավ մի հասկացություն, որ նախկինում մեր քաղաքական օրակարգում եւ խոսույթի մեջ չկար, այդ մենք անվանում ենք տարածաշրջանացում եւ այս առումով իհարկե Վրաստանի հետ մեր հարաբերությունները ունեն առանձնահատուկ նշանակություն։ Նաեւ ուզում եմ ընդգծել, որ վերջին տարիներին եւ Վրաստանի աջակցությամբ եւ այդ գործում Վրաստանի դերը չափազանց կարեւոր է, մենք փորձում ենք նաեւ խորացնել եռակողմ համագործակցություն տարածաշրջանային Վրաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ եւ կարծում եմ սա էլ մի ուղղություն է, որը շատ մեծ հեռանկար ունի եւ ես հույս ունեմ, որ առաջիկայում մենք հնարավորություն կունենանք այս առումով նույնպես որոշակի զարգացումներ ունենալ։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղությունը իհարկե լավարկում է մթնոլորտը մեր տարածաշրջանում, մենք հույս ունենք, որ Վրաստանը նույնպես կկարողանա հասնել կարգավորման եւ մենք ինչպես նախկինում հիմա էլ հանդես ենք գալիս միանշանակ եւ աներկբա Վրաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, քաղաքական անկախության աջակցությամբ եւ գիտեք շատ ենք մենք խոսել եւ խոսում դրա մասին, որ մեր ժողովուրդների միջեւ կան շատ ջերմ պատմական կապեր, ինչը շատ էական եւ կարևոր արժեք է, բայց մեր ընկալումը նաեւ այն է, որ մենք պետք է ինստիտուցիոնալ դարձնենք այդ էմոցիոնալ ջերմությունը, որը մեր ժողովուրդների մեջ կա եւ այն դարձնելով միջպետական հարաբերությունների բովանդակություն, հենարան եւ կառուցվածք, եւ ես ուրախ եմ, որ ըստ էության մենք հենց այս տրամաբանությամբ ենք աշխատում Վրաստանի հետ եւ շնորհակալ եմ ձեզ այս ընկալմանը աջակցելու համար։ Ընթացիկ օրակարգերը նույնպես կարևոր են եւ մենք նաեւ վարչապետ Կոբախիձեի հետ առիթ ունեցանք քննարկել, թե ինչպես առավել էֆեկտիվ դարձնենք ամենօրյա օրակարգերի հետ կապված հարցերը եւ կրկին շնորհակալ եմ վարչապետին այդ հարցում նույնպես ընդառաջ գալու, ընդառաջ գնալու եւ ամենօրյա ռեժիմով աշխատելու եւ լուծումներ տալու պատրաստակամության։ Շնորհակալ եմ։